Շայիր անսահմանապատրամական մրցանակներ եւ անվճար սփիններ։ Աջարապետ.am միշտ ստացիր ավելին։ Խորհուրդ կտամ ընդհանրապես այն fake գրողներին, ովքեր որ կեղտոտ բաներ են գրում, խելքներդ գլուխներդ հավաքեք։ Խաղաղություն բերենք մեր ժողովրդին։ Միասին աշխատենք, միասին ծաղկեցնենք այս երկիրը։ Թշնամությամբ տուն չենք կառուցի։ Սա է իմ խորհուրդը այն fake գրողներին, ովքեր որ տարբեր անվանտակ բաներ են գրում, ինչ որ կեղտոտ բաներ են գրում, կեղտոտ մեկնաբանություններ են տալիս։ Ես այստեղ չեմ եկել, որ ինչ որ թշնամություն հրահարեմ։ Ես այստեղ եկել եմ կոչ անեմ ընդհանրապես Գագիկ Ծառուկյանին եւ այն մյուս մեր Հայաստանի այն հատվածին, որոնց ձեռքում կա մեծ հնարավորություն վատ բան անելու ու լավ բան անելու։ Արեք խորը դատենք, այդ լավ անենք։ 4 լրագրող հարցերը հարցրել։ Եվ վերադառնամ մի հատ սենս շատ ներողություն։ Ամերիա բանկից գումար վերցրել է։ Ճիշտ է։ Ուրիկ ջան, Ամերիա բանկից որտեղից ես գումար վերցրել եմ։ Պրոմեթեից էլ եմ վերցրել, Արեքսիմից էլ եմ վերցրել։ Ո՞վ ասում ձեզ։ Սխալ ինֆոր։ Որտեղ այդ փաստաթղթերը, ուր այդ փաստաթղթերը, շատ ներողություն, իսկ եթե գնանք ես ձեզ հակառակ փաստաթուղթ ձեզ ցույց տամ, ի՞նչ եք ասելու դուք, դուք դուրս կգաք այսքան լրատվամիջոցների ներկայությամբ, ասեք ներողություն, ես սխալվել եմ, չի կարելի, չկա այդպիսի բան, սուտ է, ես էլ ձեզ ասում եմ, նույն փաստաթղթերով ես ձեզ կապացուցեմ, սուտ է։ Ես ձեզ հիմա ուրիշ բան ասեմ, ինչ վերաբերում է եւ ուզում եմ անդրադառնամ Աբովյան քաղաքի նախկինում տիրող իրավիճակին եւ նաեւ այսօրվա իրավիճակին։ Մեր երկրում բոլորս էլ տեղյակ ենք, որ տեղը ունեցել Թավշյա հեղափոխություն Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, եւ ես ձեզ մի բան ասեմ, այդ հեղափոխությունը առայժմ Աբովյան քաղաք չի մտել։ Այնտեղ տիրում է նույն առաջվա արքերն ու բարքերը, ինչ որ առաջ եղել է, նույնը հիմա է։ Ես կոչ կանեմ, ուրեմն, Աբովյան քաղաքից Գագիկ Ծառուկյանը ձեռքերը հեռու քաշի եւ զբաղվի բարեգործությամբ, իսկապես բարեգործությամբ։ Ձեր հարցը։ Այս ժամանակ ես Գագիկ Ծառուկյանի կողմը կողքը կկանգնեմ, այս սննկացած վիճակով ամուր կկանգնեմ իր կողքը։ Ով բարեգործությունն անում։ Ես բարեգործություն չեմ տեսել։ Եթե մատիտ գրիչ տալու համարում եք բարեգործություն, դա բարեգործություն չի։ Բարեգործությունը, երբ որ Բարգավաճ Հայաստանը խնջույքը կազմակերպում եւ քաղաքապետարանի բյուջեից 8 միլիոն դրամ են փոխանցում այդ խնջույքի հաշիվ փակելու համար, բարեգործությունն է։ Հա, պարոն Հարությունյան, դուք արդեն հայտարարություններ եք անում, որի համար հստակ ապացույցներ եք տալիս։